Պարոն նախարար, մի քանի հարցեր, ձեր մեկնաբանությունները, բացատրությունները, եթե թվերի մեջ սխալվեմ, խնդրում եմ ուղղեք։ Առաջինը, Հանրապետության նախագահի մասով միայն արտասահմանյան գործողությունների համար նախատեսված է 425 միլիոն դրամ։ Նկատի ունենալով Հանրապետության նախագահի սահմանափակ լիազորությունները, այս գումարները մի քիչ շատ-շատ չեն ձեր կարծիքով, և ինչ արդյունավետություն ունեն այս գումարներից ասումը։ Երկրորդ խնդիրը, որքան հասկանում եմ, և ազգային ժողովում պարգևատրումների, դրամական խրախուսումների և ընդհանրապես քաղաքացիական, դատական, պետական այլ ծառայողների գումարները կազմում են ընդհանուր աշխատավարձի գումարների մոտ 20-22%-ը։ Այսինքն մենք շարունակելու ենք այս նույն գործելաոճը, պարգևատրումները, խրախուսումները հակասության մեջ մտնելով օրենս դրության հետ, պարգևավճարների և այլնի վերաբերյալ։ Այստեղ, եթե ճիշտ եմ թվերը ասում, ազգային ժողովի ծախսերում ներքին գործողումների, այսինքն Հայաստանի ներսում, գուցե նաև Արցախն էլ այստեղ մտնում իներցիայով, նախատեսված է 235,000 դրամ, իսկ արտասահմանյան գործողումների համար դրանից մոտ 2,800 անգամ ավելի, 648 միլիոն դրամ։ Ազգային ժողովի հիմնական գործը փաստորեն ոչ թե Հայաստանում է, այլ դրսում։ Մի հարց էլ այստեղ տոների հիշատակի օրերի մասին, նախատեսվում է 2,500 կարծես 150 միլիոն դրամ անկախության օրվա արդիվ, այս տարի 1,200 միլիոն դրամ էր կարծում, անկախության օրը այսպես մեծ տատանումներ է ունենում, այսինքն 150 միլիոն և 1 միլիարդից ավելի միայն 31-ով բացատրելով որքան է ճիշտ, և այստեղ կարծես մի գումար էլ համառորեն դրել եք քաղաքացու օրը նշելու համար 40 միլիոն դրամ։ Անիմաստ ծախսերից բյուջեն չի ուզում ազատվել արդյոք։ Առայժմ ես կնում։ Շնորհակալություն, պարոն Վարդանյան, ես եկեք, որոնք վերաբերում են ծրագրերին և միջոցառումներին, այդ հարցերի պարզաբանումները թողնեմ պատասխանատուների մեկնաբանությանը, որովհետև թե որքանով են այդ միջոցառումները անհրաժեշտ և արդյունավետ, դրանք համապատասխան ոլորտում լիազորված անձանց պատասխանատվության և մեկնաբանությունների առարկան են։ Մեկ ընդհանրական բնույթի հարց տվեցիք, որոնք վերաբերում էին պարգևավճարներին, կներեք, մնացած բոլոր դեպքերում վերաբերում են կոնկրետ անելիքներին, ես դրա համար եմ ուզում ես մեկը առանձնացնել, վստահեցնում եմ, որ բոլոր հավելումները և պարգևավճարները հաշվարկված են օրենսդրությամբ սահմանված կարգով։ Ֆինանսների նախարարության կողմից պետական բյուջեի մասին օրենքի նախագիծը ամփոփելու ժամանակահատվածում բոլոր դեպքերում, երբ եղել են որևէ ծախսային հաշվարկներ, որոնք շեղվում են նորմատիվային կարգավորումներից, դրանք տեղ չեն գտել բյուջեի մասին օրենքի նախագծում, համապատասխանաբար կարող եք վստահ լինել, որ բոլոր տողերը իրենց հիմքում ունեն նորմատիվային իրավական ակտերով սահմանված կարգավորումներ։ Շնորհակալ եմ, մնացած հարցերը եկեք տեղափոխենք բովանդակային մաս, որտեղ որ կազմակերպության ղեկավարները կներկայացնեն իրենց տեսակետները սահմանված միջոցառումների, դրանց նպատակահարմարության և արդյունավետության մասին։ Այո։ Շնորհակալ եմ։ Պարոն նախարար, եթե իմ ասած թվերը ճիշտ են, ընդհանուր աշխատավարձային ֆոնդի 22%-ը պարգևատրումներ, խրախուսումներ, և ձեր մեկնաբանությունը, որ հաշվարկված են օրենսդրությանը, պետական պաշտոններ և պետական ծառայության պաշտոններ զբաղեցնող անձանց վարձատրության մասին օրենքի 3-րդ հոդվածի առաջին մասի 3-րդ կետով սահմանվում է պարգևատրումը, դա միանավակ վճար է, որը պետական պաշտոն, պետական ծառայության պաշտոն զբաղեցնող անձին տրվում է ծառայական գործունեության կատարողականի, գնահատման և այլ, այսինքն հատուկ առաջադրանքների և այլնի պարագայում։ Եթե այս օրենքի կետը չի պատրաստում փոխել կառավարությունը և ազգային ժողովը, բացառված է, որ նման կատարողականի, նման գնահատականի միանավակ վճարները կազմեն աշխատավարձի ընդհանուր ֆոնդի 22%-ը։
Ընդարձան բոլոր հաշվարկները, որոնք ներկայացված են բյուջեի մասին օրենքի նախագծով, թվային արժեքներ պարունակում են միայն այն չափով, որ չափով գործող իրավական ակտերով հիմքեր ունեն։ Այսինքն, եթե որևէ դեպք կա, երբ պետք է փոփոխություն տեղի ունենա նոր դայր արժեքային արտահայտությունը գտնի բյուջեի մասին օրենքի նախագծում, նման դեպքերում մենք այդ հաշվարկները չենք ներառել, այլ թողել ենք հետագա կարգավորումներին համապատասխան ներառելու փուլին։ Հետևաբար այս հատվածում նորից ես չեմ ասել, որ ես 22 թիվը հաստատում եմ կամ չեմ հաստատում։ Ես ասել եմ, որ բոլոր այն դեպքերում, երբ որ բյուջեի մասին օրենքի նախագծում համապատասխան հատվածներում ներառված են հավելումներ աշխատավարձային կամ պարգևավճարներ, ապա այդ հաշվարկները կատարված են օրենքով սահմանված իրավական հիմքերի վրա։ Կլինեն արդյոք կատարողականներ, որոնք կհիմնավորեն այդ պարգևավճարները եւ հավելումները, դա արդեն ժամանակի հարց է և կատարման հարց է։ Ես վստահ եմ, որ կվճարվեն միայն համապատասխան հիմնավորումների պարագայում։ Շնորհակալ եմ։ Ես հիմա պարոն Վարդավանյանին հարցի իրավունք կտամ, բայց այդ թեմայի շուրջ մի մեկնաբանություն տամ։ Տեսեք, այդ պարգևատրման ֆոնդը վերաբերվում է ազգային ժողովի բոլոր աշխատողներին, բացի պատգամավորներից։ Պատգամավորները չեն ստանալու պարգևատրում, և դա է պատճառը, որ օրինակ վարորդների համար 30%, փորձագետները 30%, պատգամավորների օգնականները 30%, այն մարդիկ, որոնք որ այսօր այս ջերմությունն են ապահովել եւ մենք այս տաքսենյակում նստած ենք, նրանք կստանան 30% պարգևատրում։ Այն մարդիկ, որոնք որ ապահովել են այստեղի տեխնիկական սպասարկումը, մաքրում են ամեն առավոտ մեր եւ ձեր սենյակները, այդ մարդիկ ստանալու են 30% պարգևատրում, եւ պատգամավորները չեն ստանալու, եւ դա է պատճառը, որ տոկոսը օրինակ 30 չի, այլ ավելի պակաս է։ Եվ սա նաեւ այն համատեքստում եմ ուզում նշել, որ երեք ձեր համակիրներից մեկը ինչ որ աբսուրդային թիվեր հրապարակել Facebook-ում, եւ պատգամավորների ուրեմն պարգևատրումներից էր խոսել, ես ու նշել, որ նորից ուզում եմ կրկնել, պատգամավորները պարգևատրում չեն ստացել, ամենամսյա պարգևատրում չեն ստացել 2019 թվականի փետրվար ամսից, և այս բյուջեում ևս նախատեսված չէ այդպիսի պարգևատրումներ։ Սա ուղղակի որպես նաև պարզաբանում։ Պետական բյուջեի քննարկումները ազգային ժողովի մշտական հանձնաժողովներում չվերացել Facebook-յան գրառումների մեջբերման շնորհիվ։ Ես կխնդրեի նիստը վարողներին չընդհատել և շարունակել պահպանել նիստի ընթացքում մեր սահմանած ընդհանուր ռեգլամենտը։ Պարոն Վարդավանյան, համեցեք։ Շնորհակալություն։ Այն, որ Հայաստանի Հանրապետության ոչ պետական